ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ժամանակ շփոթել է Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների անունները։ Խոսելով Ուկրաինայում հակամարտության մասին, Բայդենը հայտարարել է, որ ցանկանում է խոսքը փոխանցել Ուկրաինայի նախագահին։ Տիկնայք եւ պարոնայք, դիմավորեք նախագահ Պուտին։ Դրանից հետո Բայդենն իրեն ուղղել է։ Զելենսկին ի պատասխան ասել է, որ ինքն ավելի լավն է։ Դուք չափազանց լավն եք, պատասխանել է Բայդենը։ Ուկրաինան եւ եւս 23 երկիր Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում ստորագրել են ուկրաինական համաձայնագիրը։ Տեքստը հրապարակվել է Եվրոհանձնաժողովի կայքում։ Նշվում է, որ համաձայնագիրը ստորագրել են ԱՄՆ-ի, Բելգիայի, Կանադայի, Դանիայի, Էստոնիայի, Ֆինլանդիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Իսլանդիայի, Իտալիայի, Ճապոնիայի, Լատվիայի, Լիտվայի, Լյուքսեմբուրգի, Նիդերլանդների, Նորվեգիայի, Լեհաստանի, Պորտուգալիայի, Իսպանիայի, Շվեդիայի եւ Միացյալ Թագավորության ղեկավարները, Եվրոխորհրդի եւ Եվրոհանձնաժողովի նախագահների, ինչպես նաեւ Ուկրաինայի նախագահի հետ միասին։ Փաստաթուղթը չեն ստորագրել Ալբանիան, Բուլղարիան, Հունգարիան, Հունաստանը, Հյուսիսային Մակեդոնիան, Ռումինիան, Սլովակիան, Թուրքիան, Խորվաթիան եւ Չեռնոգորիան։ Փաստաթուղթը պարտավորեցնում է պաշտպանել Ուկրաինային տրամադրելով ռազմատեխնիկա, ֆինանսներ եւ վերապատրաստելով ուկրաինացի զինվորականներին, մինչեւ 2027 թվականը արագացնել օգնությունն Ուկրաինայի ապագա պաշտպանական ուժերի զարգացման գործում 2030-ական թվականներին երկարաձգելու հեռանկարով։ Դրա համար յուրաքանչյուր 6 ամիսը 1 Ուկրաինայի պաշտպանության հարցերով կոնտակտային խումբը կհանդիպի նախարարների մակարդակով զարգացման ճանապարհային քարտեզի վերանայման եւ հաստատման համար։ Ներկայիս պատերազմի ավարտից հետո Ուկրաինայի վրա Ռուսաստանի նոր հարձակման դեպքում փաստաթուղթը ստորագրած երկրները պարտավորվում են ամենաբարձր մակարդակով հանդիպում անցկացնել որոշելու Ուկրաինային աջակցության հետագա քայլերը։